լուրուն եմ։ Մեր գերեվարված եղբայրներից 15-ը վերադառնում է Հայաստանի Հանրապետություն։ Բայց ես ավելի մանրամասն հայտարարություն ես պահին չեմ անի, նրանք ճանապարհին են։ Երբ որ կլինեն Հայաստանի Հանրապետության տարածքում, ես դրանից հետո միայն ավելի մանրամասն հայտարարություն կանեմ։ Լավ, ես պահին եկեք այսքանով սահմանափակվեմ։ Մեկա, ես հույս ունեմ, որ արդեն գավառում մեր հավաքի ժամանակ կարողանամ ավելի մանրամասն տեղեկություն հաղորդել, բայց այս պահին հետևյալն է. 15 մեր եղբայրներ մի քանի ամսվա գերեվարումից հետո վերադառնում են, և այս պահի խնդիրը հետևյալն է. Իրենց ընդունենք, իրենց հասցնենք իրենց տները, և անմիջապես զբաղվենք նաև մյուսների վերադարձի հարցերով։ Ես հույս ունեմ, որ ոչ մեկս չենք կասկածում, որ մենք մեր բոլոր եղբայրներին վերադարձնելու ենք, դա ժամանակի խնդիր է, և մեզ պետք է համբերություն։